Դուք գիտեք իրա վիճակը ինչպիսին է, եւ մենք բնականաբար համագործ ակցելով եւ կապի մեջ լինելով մեր գործընկերների հետ Լեռնային Ղարաբաղում ճշգրտել ենք այն անհրաժեշտ նվազագույն արենի տեսակները եւ դեղորայքի տեսակները, թե ինչ է մեզ պետք այս պահին Լեռնային Ղարաբաղում, եւ դրանք կազմակերպել ենք առաջին այս երեքվա դրությամբ կազմակերպել ենք դրանց գնումը եւ պայստավորումը եւ ինչպես գիտեք նաեւ առաքումը։ Այս պահին ես կնշեմ ամբողջական ցանկը Պարենի մասով եւ ընդհանուր առմամբ դեղորայքների ուրեմն ծավալը։ Շաքարավազ 60 տոննա, ձետ 40 տոննա, ալյուր 100 տոննա, մակարոնեղեն 80 տոննա, աղ 20 տոննա, կաթի փոշի 40 տոննա, մանկական սնունդ 12 տոննա եւ ընդհանուր առմամբ 9 տոննա դեղորայք։ Ուզում եմ ասել, որ սրանք, ինչպես տեսնում եք, ամենաանհրաժեշտ կենսական պարենի տեսակներն են ընդհանուր առմամբ իրականում այս ամբողջ խմբականակը 1-2 օրվա սպառման սնունդ է եւ իհարկե սա բավարար չէ, սակայն շատ անհրաժեշտ է առնվազն այս պահին, որ առաջ հասցնել Լեռնային Ղարաբաղ։ Եթե հնարավոր լինի այս բերները արդեն անցկացնել եւ հասցնել Լեռնային Ղարաբաղ, արդյոք շարունակական է լինելու շատ արագ կրկին այսպես արագ կազմակերպելու հարցում, քանի որ ինչպես դուք նշեցիք 1-2 օրվա սպառման մթերք է սա ընդամենը։ Ես չեմ կարող մեկնաբանել հետագա գործողությունների հնարավորությունը, սակայն կարող եմ վստահեցնել, որ մենք ինչպես մշտապես աջակցում ենք Լեռնային Ղարաբաղին, Հայաստանի Հանրապետության կառավարությունը, այնպես էլ պատրաստական ենք դա անել։ Ընդհանուր առմամբ դուք գիտեք, պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության կառավարությունը 20-ից ավել աջակցության միջոցառումներ է կազմակերպել, առանձին ինտերվենցիոն միջոցառումներ, չհաշված տարեկան բյուջետային աջակցությունը, որ ամեն տարի Հայաստանի Հանրապետության կառավարությունը տրամադրում է Լեռնային Ղարաբաղ։